Սիրելիներս, բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Հուսով եմ, որ բոլորդ շատ լավ եք։ Ուզում եմ կիսվել ձեր հետ, եղունգներս եմ այսօր փոխել, սարքել, ընթացքը չեմ նկարել, ուղղակի ուզեցի ձեր հետ կիսվեմ, որ արել եմ, փոխել եմ համ գույնը, համ ֆորման, այսպես գեղեցիկ նուրբ եղունգներ ենք ստացել, այս անգամ լավ կարճ։ Ուզեցի, որ այս անգամ այսպես լավ կարճ լինի ու բաց գույն, էլի ինչպես միշտ, որ ավելի հաճելի ու հանգիստ լինի ձեռքերս։ Այսքանը, սա էլ իմ եղունգների տեսքը այսօրվա։ Գրեք տեսնեմ, հավանում եք, գեղեցիկ եղել է, թե ոչ։ Սիրելիներս, պատրաստ է մեր աջարականները, նայեք, թույլ եմ թողել։ Այս երկուսը, այն մեկը հովուլինը արդեն եփված է, որ ինքը կարողանա ուտի, ինքը թույլ չի սիրում։ Բոլորիս բարի ախորժակ, ովքեր որ հաց եք ուտում, սիրելիներս։ Այսքանը, սա էլ մեր այսօրվա նախաճաշը։ Դե բարևեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ պետք է ասես, հով մեր սիրելի հետևորդների։ Բարև ձեզ, սիրելիներ ջան, ոնց է, լավ եք։ Դու ոնց ես։ Լավ եմ։ Շատ լավ ես։ Ապրես։ Ինչ ես անելու այսօր։ Ինչ ես անելու։ Ինչ եք անելու, Սոն ջան։ Այսօր Զատիկի համար խոտ ենք հաճեցնելու։ Խոտ ենք տանելու։ Խոտ եք։ Ցորեն պիտի ցանենք ու որ Զատիկի խոտը հաճեցնենք։ Ահա, հարևս։ Էսի իրանց ամաններն ա, սա մեր ցորենն ա, շատ ա, բայց ոչինչ, ինչքան որ պետք ա, այդքանը կլցնենք, սա ջուր որ ջրենք ու բամբակ։ Դու ես ջրելու։ Հիմա Սոնա ջան, սրա միջից հանի բամբակը։ Ահա, կտրի։ Պուպուշ, պուպուշ կտրի։ Ահա, դուր էդի թո դնի սրա մեջ, հովուլը։ Մի քիչ բացի, կարաս, չէ, նորմալ ա, լավ ա, բալես։ Հիմա մի հատ է քո ամանի մեջ արա։ Կարաս այդպես բացես, տարածես, Սոնաս։ Հը։ Լավ ա։ Լավ ա։ Վերջ։ Ինչը, ուզում ես կանգնես։ Դե ուրեմն վсё, վերջ։ Այսքանը հերիք ա։ Հիմա Հովուլն ու Սոնուլը իրանց ձեռքով, Հովուլ, վերցնում ես ու այսենց բամբակի վրա այսենց լցնում ես։ Դե արա։ Դու էլ արա, Սոնա ջան։ Աշխատեք միջի բաները, ինքը մաքուր ցորեն չի, հազիվ են կարողացել ճարենք։ Բայց լավ լցրեք, արևս։ Սրանք կողքին։ Ես եմ ուզում անել։ Լավ, արա։ Այո։ Մաման օգնի քեզ հով։ Չէ։ Այսենց։ Ատեմ անում։ Այսենց, որ մի տեղ չլինի։ Վայ, են կողքերինը ոչինչ, էնի կհավաքենք։ Պետք է հեսա ջուրը լցնենք, նստի։ Կարող է մի հատ ջուր անեինք, նոր բան անեինք։ Կարանք հիմա էլ անենք։ Կարակ անեք, նորից շարունակեք։ Հա։ Չէ, բալես, խիտ արեք։ Հիմա մեջը արա, Հովուլ, սպասի, ամբողջ ցորենը չջրես, այ տենց մեջը արա։ Լավ ջրի։ Դե վերջացրու, հատը տուր ես անեմ։ Զատիկի համար ես ցանում հով ցորենը։ Ուզում ես հետո որ ձվիկներ շարենք էստեղ։ Կակրով ուրախացած ասում ես։ Սոն ջան, կարակ էս կողքի բաները արևս հավաքեք, լավ ջրի։ Լավ ջրի իմ աղջիկը, ահա։ Ես եմ ջրը։ Նոտոր տուր ես։ Նոտոր տուր ես։ Էլի արա, կյանք, էլի արա, լավ ջրի։ Նոտոր տուր։ Ջրի բաները, բամբակը կնստացնենք։ Նոտոր տուր։ Հեսա քուրիկը վերջացնի, տա քեզ, հա, հովս։ Լավ ա։ Հա, արա, լավ արա։ Նոտոր տուր ես։ Կարաս լավ բան անես, այսպես, դե սլերնես չի, որ լավ ա, ինքը թաց չի։ Կարանք լավ տաք, ուй, թրջենք, այսենց, ահա։ Ու տարածենք, ու խիտ ցանենք, որ ինքը խիտ ելնի բաները։ Նոտոր տուր ես։ Ցորեները։ Հիմա արևս, տուր ապերին, դու քոնը սիրուն տապակացրա բամբակը, դու տարածի ցորենը։ Ստեղ էլ արա, հովս։ Մաման օգնի քեզ ջրի։ Չէ, ես տանում եմ։ Կարում ես դու։ լինում։ Շատ ա լինում։ Ապրեն իմ գանձերը։ Հետո սիրուն ձվիկները միասին կներկենք, չէ՞, Սոնը։ Հետո անընդհատ դրանով ջրելու ես, որ աճի քո ցորենը։ Այո։ Տեսնենք ում նա շուտ աճելու, միասին ցանելու եք։ Հա ջան։ Ոչինչ, ոչինչ։ Բան արա։ Տուր, ուզում ես մաման քեզ օգնի։ Տուր։ Հերիք ա։ Հելը, հա, բալես, հերիք ա։ Շատ լավ ա, Սոնս։ Կարաս այդ կողքինները, այս սրանք էլ այսպես լցնես մեջը, վсё քոնը։ Հիմա մի քանի օր կփակենք բանով, ցելոֆանով, հետո նոր բան կանենք։ Կաճի մինչև Զատիկը, բալես։ Շուտ աճելու է, պատուհանին վրա դնենք արևի տակ։ Հովես, լավ ա, հիմա դիր ու տարածի ցորենը, կյանքս։ Հիմա էս ցորենը լավ տարածի։ Հիմա կարող ես մի քիչ էլ վերցնել ստեղից։ Մի քիչ էլ վերցրու, այս տեղերը որտեղ չկա, այդտեղ լցրա։ Անում է։ Այս սենց։ Նայ, կյանքս։ Կայնի մաման անի։ Չէ, ես։ Միշտ տափակացնել ա։ Տափակացրա Հա, սենց։ ստեղ թաց չի, դրա համար չի տափականում, գիտես։ Չէ։ Մի տեղ մի Բասի կյանքս ջուր արա։ Ու Արի չոպիկները հանենք։ Ա։ Էդ չոպիկ։ Այսպես արա, որ լավ տապականա։ Հələ դե կտաս մի հատ իմին։ Սոնաս վերջացրեց։ Վերջ Սոնայինս։ Դե տուր մի հատ ես լավ։ Քուրիկը պետք է լավ թրջես, Սոնաս։ Ոչ, տատա, ես անեմ շատ-շատ։ Պետք է այս էլ շատ լավ անեք։ Ես եմ ստարե։ Սիրելի հետևորդները ճիշտ։ Այս էս լավ թրջում ենք, խոնավացնում։ Հատը տուր է։ Այսպես ասում են, խոնավացնում։ Այս էս տապականը։ Սպասի։ Լավ Ես թրջել։ Հա ջան։ Ես եմ։ Հատը տուր է։ Հիմա էլ տուր ափերին կյանքս, վсё, քոնը լավ ա։ Սպասենք աճելուն։ Այո։ Հա, Հովես։ Քեզ օգնեմ։ Չէ։ Բա ստեղ տես բամբակը ինչ ա եղել, պիտի լավ տապակացնենք։ Հələ գիտես հով ինչ արա։ Սենց մի քիչ բարձրացրա վերև, այս էս բայի ընդհանուր։ Հա տենց կարող ա չգա հետևը, որ դատարկվի։ Դե, սենց ադար։ Տարածի սենց։ Կանի այս սենց անենք։ Այ տենց հավասարցրը։ Բոլորը։ Կանի այս սենց լցնենք։ Այ տենց անենք։ Հավասար արեք, այ տենց։ Ահա։ Այս կողքերն արա, հով։ Այս կողքերը։ Այս Ես եմ ուզում։ Ձիգը Լավ ա, արդեն հովս, քոնն էլ ա լավ։ Ցորենները կողքից հավաքեք, բալես։ Հա։ Դե եկեք մեր հետևորդներին հաջողություն ասենք և սպասենք, տեսնենք երբ է աճելու։ Ձեզ։ Արեք, առայժմ ասենք, Հովուլ։ Հով, դե նայ հաջող արա, առայժմ ասա, հետո կմիանանք։ Պաչիկներ։ Սիրելիներս, որոշել եմ վարենիկիներ սարքել, պիլմենիներ կարտոֆիլով, վարենիկի եմ ասում, սովորական խմոր եմ անելու, արագ-արագ կանեմ, ընթացքը ցույց չեմ տա, քանի որ ժամանակից մեջ չեմ տեղավորվում, սովորական անելու եմ ալյուրը, աղը, մի քթալ պեսոկ, մի փոքրիկ էլ հիմա բուսայուղ կանեմ։ Ցանկության դեպքում կարող եք մեկ հատ ձու կոտրել, մեջը կարող եք չկոտրել, տարբերություն չկա։ Ու ջրով սովորական խմոր եմ շաղելու, պինդ խմոր, որպեսզի սարքեմ վարենիկիներ։ Արագ-արագ խմորս պատրաստեմ, կարտոֆիլս տապակեմ ու անցնեմ բացել ու պատրաստելուն։ Հավանաբար ընթացքը ցույց չեմ տա, բայց վարենիկիները պատրաստի վիճակում արդեն կկիսվեմ ձեր հետ։ Դե ինչ, պատրաստեք, փորձեք, շատ համեղ ա լինում, մենք սիրում ենք, պիլմենիներ էլ ենք սիրում մսով, վարենիկին էլ ենք սիրում կարտոֆիլով։ Այսքանը, սիրելիներս, անեմ ու էլի կմիանամ։ Փոքրիկ էլ ալյուր կլցնեմ վրան, այսպես, այսպես, կթողնեմ։ Կթողնեմ, որ ինքը հանգստանա։ Մեզ ալյուրը չի խանգարում, ինձ պետք է պինդ խմոր։ Առայժմ, սիրելիներս, գնդեր արեցի, խմորը արդեն եկել էր, մի փոքրիկ թողնեմ այսպես էլ գնդերը հանգստանան ու սկսեմ բացել։ Կարտոֆիլը արդեն պատրաստել եմ, պյուրե սովորական, կարմիր ու սև պղպեղներով ու աղով, կարող եք նաև սոխորածով անել, նայած ցանկության։ Այս անգամ ես որոշեցի առանց սոխորածի անեմ։ Թողնեմ գնդերը հանգստանա, բացենք ու արագ փաթաթենք։ Այսքան է, նորից ցույց կտամ։ Սա էլ իմ պատրաստած վարենիկիները, այսպես գեղեցիկ եւ անխորժելի, դնեմ թող սառի, մնացածն էլ պատրաստեմ, արդեն պատրաստի վիճակում, երևի թե եփեմ, ցույց կտամ ձեզ արդյունքը ինչպես ստացվեց։ Իրենք շատ համեղ են լինում, դուք էլ փորձեք անպայման, սիրելիներս, եւ անուշ արեք։ Հեշտ ու հասարակ։ Սիրելիներս, մեր վարենիկիները արդեն եփված են, պատրաստ են։ Հիմա կարագ կդնեմ վրան, աղ եւ սև, օй, աղ եմ ասում, կարմիր պղպեղ ու սև պղպեղ կանեմ ու մի փոքրիկ կարագ կդնեմ ու կուտենք։ Ցանկության դեպքում մածուն կամ սմետանով, ով ոնց ցանկանում է։ Բայց նայեք, սմետան ես ուզում, բայց նայեք ինչքան լավ է ստացվել։ Կարագ դնենք ու վայելենք։ Ահա, եւ վերջնական տեսքը։ Սա Սոնային եմ լցրել, տեսնեմ, եթե սմետան կուզի, մի քթալ սմետան լցնեմ կողքը, թող երեխես ուտի։ Բարի ախորժակ, սիրելիներս, բոլորիդ։ Սիրելիներս, այստեղ նայեք ինչ եմ պատրաստել։ Անակնկալ եմ արել երեխաների համար, չգիտեն, նուտելլաներ եմ լցրել խմորի մեջ ու իրենց համար այսպես հիմա ձեթով կտապակեմ, նուտելլան մեջը կհալվի, այսպես համով կուտեն։ Հիմա կամաց եմ խոսում, հեսա կտանեմ, իրանց ռեակցիաները կնկարեմ, արագ-արագ անեմ։ Սիրելիներս, պատրաստ է նուտելլայով, այսպիսի համեղ ձեթի մեջ տապակեցի, հեսա հավես տակ-տակ իրանք կուտեն, ինքը շատ սենց լավն ա եղել, խրխրթան հավես, երեխեքս թող վայելեն, իրենց սիրես նուտելլայով։ Այս տարբերակով առաջի անգամ եմ փորձում, փորձենք, կկիսվեմ, հետո կասեմ լավն էր թե չէ ու արժե սարքել այսպես թե չէ։ Ավելի լավ ա սենց ուտեն, քան առանց հացի կամ տենց սենց նստեն ուտեն քաղցրը։ Սենց ավելի լավ ա։ Հեսա կանչեմ, ասեմ ինչ ա մեջը։ Ո՞ր։ Էդ ինչ ա արել, Սոն։ Ինչ եք անում։ Խմորն ես գցե, խի։ Ես տվել էի, որ դու խաղաք։ Նայեք, մաման ինչ ա սարքել։ Բայց գիտեք ինչ ա մեջը, հով։ Ինչ ա։ Ինչ ա, ասա։ Կարտոֆիլ։ Կարտոֆիլ չի։ Գիտես ինչ ա։ Միսա։ Չէ։ Նուտելլա։ Նուտելլա, ճիշտ ա։ Գալիս ես փորձես։ Գալիս ես փորձես։ Սիրում ես նուտելլա։ Հա? Սոն, դու կհավանես։ Արի։ Արի գնացինք։ Գնացինք ուտեք։ Փորձեք։ Վրեդ լրիվ ալուր ես արել, խմորը ուր ես ուտեք գցե։ Վերևն ես գցե, խի։ Լավ, արի։ Դու չես կարա տանես, մաման տանի ուտես դու։ Կարաս։ Լավ, դե տար։ Երգում։ Երգի դե նոր ոնց էր երգ։ Birthday to you. Happy birthday to you. Ահա։ Happy birthday to you. Happy birthday. Որտեղ երկու սիրուն աչուկները։ Հարևս։ Հարևս։